Հիմա բանակցում ենք Ադրբեջանի հետ եւ բանակցությունների ժամանակ կողմերին պետք է թողնել ճկունության տեղ։ Եթե դիմացի կողմին չես թողում ճկունության տեղ, ապա դիմացի կողմը ունի երկու տարբերակ. Կամ ճանաչում է այն, ինչ որ դու ուզում ես, կամ պատերազմ է հայտարարում։ Իսկ հիմա տեսեք, որն է հավանական։ Նման նախագիծ ընդունելուց հետո Ադրբեջանը հայտարարելու ասել է, այո, ինչ որ ուզում եք դուք, այդպես է լինելու, եթե պատերազմ է հայտարարելու։ Ավելին ասեմ, այդ նախագծին ընդունման պարագայում ինքը պատերազմը հայտարարելու ոչ միայն Արցախին, այլ նաև Հայաստանի Հանրապետությանը, որովհետև միջազգային հանրությանը ասել է, որ Հայաստանի Հանրապետությունը միջամտում է իր հարցերին։ Իսկ մենք մեր ամբողջ պրոբլեմը որտեղից է սկսվել։ Մեր պրոբլեմները սկսվել են այն օրվանից, երբ որ 98 թվականից դա Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի հարցից, որտեղ միջազգային հանրությունը մեր կողմն էր եւ բոլոր միջազգային օրենքներն են մեր կողմը, դարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի հարց։ Իսկ երբ որ դա դառնա Հայաստանի եւ Ադրբեջանի հարց, միջազգային հանրությունը, մենք միջազգային հանրությունում այլևս բարեկամներ չենք ունեցել եւ դրա մասին բոլոր տարբեր ղեկավարներ, տարբեր ժամանակ, տարբեր ձևով ասել են։ Եվ այդ ժամանակ արդեն հենց մեր խնդիրները տեղից են սկսել։ Հիմա եթե մենք դա անում ենք, ակնհայտորեն նորից մտնում ենք վատ ցիկլի մեջ, ընդհակառակը։ Հիմա մենք պետք է այդ հարցը տանենք Արցախ, Ադրբեջան, Ստեփանակերտ, Բաքու բանակցությունների մեջ։ Այդ այդ կոնտեքստում եթե մենք դա անենք, ստացվում է, որ Ստեփանակերտը դառնում է սուբյեկտ բանակցության, Արցախը դառնում է բանակցության սուբյեկտ։ Հասկանալի է, այսինքն եւ մենք պետք է անենք գործողություններ, որոնք չբերեն պատերազմի, որովհետեւ պատերազմ հիմա մեզ պետք չէ։ Մենք հիմա քաղաղության օրակարգով ենք առաջ շարժում։ Իսկ այդ գործողությունը առիթ է, պատճառ է, նվեր է, այսպես ասեմ, դա Ադրբեջան հիմա սպասում է ժանիկները սրած եւ ձեռքերը շփելով, որ այդ նախաձեռնությունը ստանա հաջողություն։ Ադրբեջանը երազում է դրա մասին։ Ինչու եք հայտարարում, որ Արցախը Հայաստանի երկրորդ չէ։ Ես ասում եմ, խնդիրը հետեւյալն է եղել։ Մենք տրամաբանությունը հետևյալն է, մենք փորձել ենք պահել Արցախը եւ հուսահատ ճիգեր ենք արել պահելու Արցախը։